Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում լուրերի մայիսի 9-ի թողարկումն է, տաղավարում աշխատում է Սալմե Ոսկանյանը, բարի երեկո։ Այսօր խորհրդային ժողովրդի ֆաշիստական Գերմանիայի դեմ տարած մեծ հաղթանակի օրն է։ Խորհրդային ժողովուրդների հետ ուսուսի հայ ժողովուրդն էլ կերտել է այդ հաղթանակը խորհրդային ժողովուրդներից, բնակչության թվի հարաբերակցությամբ ամենաշատը զինվորներ ուղարկելով ռազմաճակատ։ Ալավերցիներն էլ շրջանի գյուղերի բնակիչների հետ պատերազմի հենց առաջին օրից զինվորական հավաքակայանի վերածված Ալավերդու պետական թատրոնի շենքից ստանում էին ուղեգրերը և մեկնում ռազմաճակատ։ Երկրին պղին ձեր պետք ու Ալավերդու պղնձագործարանը պիտի շարունակեր ավելի շատ պղին ստալ ռազմաճակատին, պատերազմ մեկնածներին փոխարինեցին կանայք ու երեխաները։ Ի վերջո պատերազմի ավարտին պարզվեց, որ Ալավերդին տվել է այդ տարիներին խորհրդային երկրում արտադրված պղնձի 23%-ը, որը ձուլվել է Ալավերդիում։ Այսինքն խորհրդային յուրաքանչյուր արկի և գնդակի պղինձ արտադրվել է այստեղ։ Ընդհանուր առմամբ Ալավերդի քաղաքից և Ալավերդու շրջանի գյուղերից ռազմաճակատ է մեկնել ավելի քան 8000 մարդ, որից 4000-ը ընկել է ռազմիդաշտում։ Պատերազմին մասնակցած երկու ալավերցիներ, Կոնստանտին Խաջիևը և Աշխարհբեկ Ղազարյանը, արժանացել են խորհրդային միության հերոսի բարձրագույն կոչման։ Մայիսի 8-ի երեկոյան Բագրատ Սրբազանի առաջնորդած Տավուշը հանուն հայրենիքի շարժման քայլերթի մասնակիցները միավորվեցին թե Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Աջապահյանի գլխավորությամբ Գյումրիից 3 մեկնարկած երթի մասնակիցներին, թե Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանեսի առաջնորդած Երևանից եկած մի խումբ արցախցիների ու մի շարք այլ քաղաքացիների հետ, որոնք նրանց սպասում էին Աբովյանի կամրջի մոտ։ Այնուհետև միացյալ երթի մասնակիցները ուղղվեցին դեպի Աբովյանի քաղաքապետարանի տարած Կարավոտյան Երևանի Հանրապետության հրապարակ շարժվելու նպատակով։ Հայրենիքի, որը ասվածում ենք, մենք բնակվում։ Երեկ ուշ երեկոյան Աբովյանում Տավուշը հանուն հայրենիքի շարժման երթին են միացել նաև Կիրանցի բնակիչները։ Նրանք կրել են պաստառներ, Կիրանցն այստեղ է մակագրությամբ։ Ուրեմն Իրանցի ժողովուրդը այստեղ է։ Ժողովուրդ ջան, ձեր արցունքների պատասխանը ես ասել եմ, չէ՞, գյուղում ասել եմ, մեր մհերի, մեր գոհարիկի, մեր են բոլոր, մեր տատի, բոլորի արցունք, Լենա տատի, մեր ձեր բոլորի արցունքները պետք է պատասխան գտնեն, չի կարող ուրիշ ձև լինել։ Նույնը ոսկե պարին եմ ասել, նույնը բաղանիսում եմ ասել։ Սա այսպես է, սուտը պետք է պարտվի։
Ինչպես արդեն տեղեկացրել էին, 3 իրանցում սահմանազատում չի կատարվել, թե երբ կվերսկսվեն աշխատանքները դեռ հայտնի չէ։ Սակայն արդեն իսկ իրականացված գործընթացից գյուղացիները դժգոհ են, քանի որ կորցնում են սեփական տներ, մոտենում է սահմանը իրենց համար առաջացնելով խնդիրներ, վտանգելով իրենց կյանքը։ Կիրանցի բնակիչները մեծ հույսեր են կապում իրենց գյուղից սկիզբ առած շարժման հետ, որն այսօր հասավ Երևան։ Երեք մեր նկարահանող խմբերը եղել են Տավուշիի սահմանային գյուղերում։ Կիրանցի այս երիտասարդին Ռուսաստանից Հայաստան է բերել գյուղի սահմանազատումն ու դրա դեմ ձևավորված շարժումը։ Չես կարա հանգիստ գլուխը դնես, բարձին քնես, մտածելով, որ այդ քեզ չի վերաբերվում, այդ հենց վերաբերվում է մեզ, ինձ, քեզ, այն մարդկանց, ովքեր գիտակցում են, այն մարդկանց, ովքեր դեռ չեն գիտակցում, հուսով եմ կգիտակցեն, իրանց էլ հասանելի կդառնա, թե ինչ է կատարվում ստեղ, որովհետև հողը ինքը, չգիտեմ, մեքենա կամ տուն չի, որ ծախես, նորը առնես կամ նորը կառուցես, չէ, հողը պիտի մնա, հողը պիտի լինի քոնը, հայրենիքը կորցնելու իրավունք ուղակի չունենք։ Եթե մենք հիմա մեղադրում ենք մեր պապերին, որ ինչի համար են ժամանակին թույլ տվել թուրքերը այդքան մոտիկանան, վաղը մեր սերունդները մեղադրելու են մեզ, որ ինչի համար եք թույլ տվել, որ ավելի մոտիկանան, ու այդպես մեղադրելով, եթե մենք գնանք մի 100-150 տարի հետո հայրենիք չենք ունենալու, չենք իմանալու ում մեղադրենք։ Նու ես մի քիչ լավատես եմ։ Լավատեսության հույս երիտասարդին տալիս է Կիրանցից սկիզբ առած Տավուշը հանուն հայրենիքի շարժումը, որն էլ ենթադրաբար ժամանակավորապես կանգնեցրել է Կիրանցում սահմանազատման գործընթացը։ Գյուղում հատուկենտ ոստիկաններ են մնացել, գործընթացը մոտեցել է զգայուն կետերի, կամրջին, դպրոցին ու մարդկանց սեփական տներին։ Այս մասին ասուլիսի ժամանակ էր ասել Փաշինյանը։ Որ ասում եք, շատ լավ, վաղվա առավոտից կամ ինչի վաղ առավոտից, այսօր ցերեկից կասեցնեն գործընթացը, մենք իսկ ինչ ա լինելու դրանից հետո, դրանից հետո լինելու ա մի բան, պարզ բան, սկսվելու ա պատերազմ։ Հայ-ադրբեջանական նոր գծվող սահմանով Կիրանց գյուղի տարածքից 4-5 տուն անցնում կամ մոտենում է սահմանին։ 4-5 տուն, որ դաժե նույնիսկ եթե չի անցնում գծի հակառակ կողմ ադրբեջանցիների, բնակության համար անպիտան է դառնում, այսինքն այդտեղ հնարավոր չի լինել ապրել, որովհետև իրանք այնտեղ ունեն որոշակի բուֆերնայա զոնա, ինչ որ հատված, որը որ պիտի իրարից հեռու կանգնեն։ Ցանկացած պարագայում, եթե զիջում չլինի, փող զիջում չլինի, չգան ընդհանուր հայտարարի, երեք կետերը խփվի ունենց, ոնց որ քարտեզով ներկայացրածա, մի 3-4, նույնիսկ 5 տուն դառնա անբնակ։ Թուղթ ու գրիչով գյուղի տարածքների հանձնման դեմ ձևավորված շարժումը որևէ կերպ կազդի սկսված սահմանային գործընթացների վրա, երիտասարդը չգիտի, բայց վստահ է Բագրատ Սրբազանի ներկայությունը Կիրանցում օգնեց համախմբվելու, պայքարել։ Եվ իր ներկայություններ, որ մեր հետ երևի ավելի դաժան չվարվեցին ոստիկանները, քան որ երևի արդեն տեսած եք կլնեք ինչա կատարվել, այդ իր շնորհքներ, մենք պարտական ենք իրան դրա համար, մասնակիցները հենց մենք ենք, մի 50-60 ու 100 հոգի այս գյուղից։ Մենք խնդրում էինք, ամեն հնարավոր առիթ օգտագործում էինք մարդկանց կոչանելով, որ եկեք անձնական ինչ որ կա, որը որ մենակ մի հոգու համար կարա լավ լինի, այդ դնենք մի կողմ, համախմբվենք, կամ կապ չունի ինչ տեսակ մարդ ես, ինչ հայացքներ ունես, եթե դու սիրում ես քո ազգը, քո հայրենիքը, արի մեր կողքին կանգնի, մեր հետ միասին պայքարենք, մեր հողը պահենք։ Սիմոնյանների տնամերձ այգում առատաճած խոտը մաքրելու, ծաղկանոցը խնամելու սիրտ չունեն, վատագույն տարբերակով ամեն ինչ անցնելու է թշնամուն, լավագույնի դեպքում ադրբեջանցի սահմանապահներն ուղի իրենց տան հենապատի տակ կտեղակայվեն, անհնար դարձնելով իրենց ու էլի շատ գիրանցեցիների կեցությունն իրենց հողում։ Եթե թուրքի զինվորը մտավ գյուղի տակ, այս գյուղում այնքան զոհված տղաններ կան, իրանց ընտանիքներ, ժառանգներ, բարեկամ եղբայրներ, որոնք որ չեն կարա բարեկամանան Թուրքի հետ, միջադեպերը անխուսափելի են լինելու, թե մեր կողմից, թե ադրբեջանցիների կողմից, պիտի այս 3 կետերը հանվի, վսյո, այդ է մեր խնդիրը։ Ապրելը հնարավոր չի լինի, մենք ցանկանում ենք, մենք ուզում ենք, մենք չենք ուզում հեռանանք ստեղից, մեզ նույնիսկ եթե կողքի ապահով գյուղում ավելի մեծ, ավելի շքեղ տուն տան, այդ մեզ պետք չի, մեզ պետք է մեր տունը, որովհետև տունը թողնելով, գնալով մենք լքում ենք հայրենիքը, ստեղ գյուղի տան խնդիր չէ, սի հայրենիքի խնդիրը, ցանկացած մարդու, որ ստիպողաբար իրանց տնից հանեն, պիտի հասկանան, որ հայրենիք են կորցնում, հայրենիքի մի մասն են կորցնում, չպիտի թողենք հայրենիքը։
Կորցնում ենք բոլորս, իսկ իրանցի երեխան, որ սովորելու է ադրբեջանցի զինված սահմանապահից մի քանի մետր հեռավորության վրա, դժվար թե տնկված անգամ ամենաբարձր ու ամենախիտ ծառերի արանքից չզգա նենք հարևանի շունչը, կամ կիրանցի ծնողին էլ հույսներ շնչի, որ երեխան ապահով է, ասում է Գևորգը. Ինչպես դուք կամ ես իմ երեխային հանգիստ կարանք ուղարկենք այդ դպրոց, եթե թուրքը ինչքան էլ ուզում է խաղաղության պայմանագիր ամենալավ ձևերով կանգնածլնի 100 մետր ներքև։ Մենք տեսել ենք այդ 100 ամյակներ, եթե ոչ 1000 ամյակներ։ Երաշխիք ոչ թե չկա, այլ մեզ չեն տալի այդ երաշխիքը, բառացիորեն գոնե չեն խափում, գոնե այդ հատվածում չեն խափում, ասում են, որ խաղաղության երաշխիք չկա։ Մի շաբաթ կարա լինի հանգիստ, 8-րդ օրը միջադեպ լինի։ Թե այդ միջադեպը կապված կլինի մեկի երեխայի հետ, մեկի տան հետ, չգիտեմ, իմ կամ մյուսի հետ, այդ արդեն որ պիտի նստենք, սպասենք, թե որիս հետ կարա միջադեպ լինի։ Անվտանգային խախտված գոտի անվտանգ սահմանի փոխարեն, սա է լինելու սահմանազատման արդյունքն, ասում եմ։ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում ամենաամուր շինված, ամենալավ դիրքերը մեր մարզի դիրքերն են։ Բերքաբերից սկսած միջև Ոսկեպար։ Երևի հենց էլ հաշվի առնելով առաջինը թուլացնում են մեր սահմանը։ Նայեք մեզ ինչ տարբերակներ են առաջարկում։ Վատ, շատ վատ ու ամենավատ։ Երեք տարբերակ ունենք մենք։ Հիմա մեզ ցույց են տալի ամենավատը, որ վատով մենք հարմարվենք, հասկանանք, որ լավ, կարար ավելի վատ լիներ, կարար ամենավատը լիներ, գոնե սրանով հարմարվենք, բայց մենք չենք հարմարվում, մենք ոնց կարանք հարմարվենք։ Ամեն միտից հողի վրա մարդկանց կյանքեր, մարդիկ ընկեր են կորցրել, մարդիկ զոհվել են, գյուղում ընտանիքներ կան, երեխեն ծնվել է, իր հորը չի տեսել, արդեն իր հերը զոհված է եղել։ Երեք ընկերս ասում է, իմ ընկերոջս հայրը, որ իր վրա ջղայնանում էր, ես առանձին լացում էի, որ էրնակ հերը սաղելն էր, ինքն էլ իմ վրա ջղայնանար։ Պատկերացնու եք, մարդիկ կտրված այդ ամեն ինչից, ամեն միտից հողը պայքարով, կռվով վերցրել ենք, մեր համար անվտանգության գոտի է ստեղծվել, այդ գոտին հիմա չկա։ Ապրիլի 19-ից հետո հայաստանյան գրեթե բոլոր լրատվամիջոցները կիրանցեցիների հետ զրուցել են, լսել կարծիքներ։ Երբեմն իշխանական ու ընդդիմադիր լրատվամիջոցներն ըստ իրենց ուղղվածության այս կամ այն հատվածն օգտագործում են իշխա իրենց, արդյունքում թույր կարծիք է ստեղծվում։ Խոսքը կիրանցի վարչական ղեկավարի հայտարարության մասին է, որից ստացվում է, որ կիրանցեցիները սահմանազատումից գոհ են։ Մինչև այս պահը ինչ եղել է, ես գոհ եմ։ Ես կամա։ Շնորհակալություն։ Այնինչ շնորհակալությունը վերաբերվել է միայն մի հատվածի։ Գյուղապետի խոսքը վերաբերվում է հենց այդ հատվածի մասին, որտեղ որ կարողացել են խնդրանքով, թե ինչ միջոցով, ինչ պայմանով խնդրել, որ Խաչի հատվածը, եկեղեցու նախկին եկեղեցու հատվածը մնա հայկական սահմանում։ Շնորհակալությունը հայտնվել է միայն այդ փոքր դեպքի համար։ Մենք չենք կարող շնորհակալություն հայտնենք այն մարդկանց, ովքեր մեր հողը ուղղակի նվիրում է Թուրքին։ Ոչ գյուղապետի բերանով կարանք այդ շնորհակալությունը հայտնենք, ոչ մենք, մեր ցանկացած ոչ մեկ այդ իրավունքը չունի։ Գյուղապետի խոսքը եղել է Վանքի եկեղեցու մասին, որ 25 մետր ներքև են գնացել, որ Խաչը մնա հայկական տարածքում։ Գևորգի խոսքով իրենց պայքարը միակողմանի զիջումների դեմ է։ Հակառակ դեպքում ապագա սերունդների համար կլինենք հողատուներ, որոնք չեն ունեցել ազգային համախմբում ու միասնություն, ասում է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Կիրանցից, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։ Սահմանամերձ Բաղանիս գյուղի բնակիչներն այսօրերին կատարվող իրադարձությունների ֆոնին մտահոգ են։ Սահմանազատման արդյունքում հաստատվելի քաղաղության ակնկալիքներ նրանք չունեն։ Նրանց խոսքով այսպես իրենք և իրենց այգիներն ավելի դիտարկելի են դառնալու, թիրախավորված, իսկ անասնապահությամբ զբաղվելն ավելի է բարդանալու։ Հիշեցնենք, որ Տավուշի մարզի ու Ղազախի շրջանի սահմանագծին գտնվող ու ադրբեջանցիներին հանձնվող 4 գյուղերից մեկն էլ Բաղանիս այրումն է, վերջինս բուն Բաղանիսից ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա է գտնվում։ Ամեն ինչ է ցանել ենք, ամեն բանջարեղենել, կարտոշկով, լոբիով, վարունգ պամիդորով, բադիրջան, սպանախա, ես իմ կանաչեղ են ասող, սխտոր, գարող են ա, լավ ծառեր ունենք ամեն ինչի, մորը են ա լիքը ծաղկած, ամեն ինչ էլ ունենք, պարկասը։
Տավուշի սահմանապահպաղանիսում կանաչ բաղեր շատ կան։ Պարզապես տեղացիները միայն սեփական օգտագործման համար են մշակում իրենց հողերը, իսկ այս օրերին, ինչպես տիկին Լուսիկը, բոլորը իրենց այգիներում են։ Հող են մշակում, ձմռան ապրուստ ստեղծում։ Հողի հետ աշխատելով փորձում են շրջանցել սահմանային հարցերը, բայց այնուամենայնիվ դա նրանց չի հաջողվում, ասում է տիկին Լուսիկը։ Ամենքնյանց բաղով, տենմիսին լիքը բաղով, բաղջով, գոմունին, անասունին, օգտվում են, մարդիկ չարչարում են, սար ու դաշտին անում։ Չարչարում են, ուզում են ստեղծին ապրին։ Մենա քաղաղություն ենք ուզում, թե ոնց կլինի այդ քաղաղություն, սկիզբն ու վերջ հետ էլ չկի։ Հիշեցնենք, որ Տավուշի մարզի ու Ղազախի շրջանի սահմանակցին գտնվող ու ադրբեջանցիներին հանձնվող գյուղերից մեկն էլ Բաղանի Սայրումն է։ Վերջինս բուն Բաղանիսից ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա է գտնվում։ Սահմանամերձ Բաղանիս գյուղի բնակիչները, սակայն, սահմանազատման արդյունքում խաղաղություն չեն սպասում։ Նրանց խոսքով, այսպես իրենք և իրենց այգիները ավելի դիտարկելի են դառնալու, իսկ անասնապահությամբ զբաղվելը ավելի է բարդանալու։ Շատ շատ էր անասուն պահողին, անասուններին մեր արոտավայրեր բանն են կողմներ մնալում, դե կվախին էլ իր կվախին, որ տանին բերին, ես ինչ գիտեմ այ բալ։ Գյուղում անսովոր լռություն է, բնակիչների մի մասը խուսափում է խոսել տեսախցիկի առաջ, մի մասն էլ անծանոթներին դրան շեմից ներս չի թողնում, ու թերևս դա հասկանալի է։ Այնուամենայնիվ Բաղանիսի ճանապարներով վեր ու վար անելուց հետո հանդիպում ենք մարդկանց, ովքեր տարատեսակ կարծիքներ են հնչեցնում, բայց դե ինչպես իրենք են ասում, խոսում են անճարությունից, իրենց լսողներ ու առավել ևս բանի տեղ դնողներ այլևս չկան։ Ես քանդիրբազի քոսի խաղերա, ես դեմ բան չեմ ժողում, մենակ լսողի դերում ենք, այդ մեր ժողովրդի գլխին, ես յանանցեք են յանանցեք, ես այդ մերը։ Մեր ձերին ինչ կա, մենք ինչ կարանք անենք, իշխանավորներն են սաղ, ինչ կուզեն են էլ կանեն, մենք բանվոր մարդիկ ենք, իրանց հետ հնարավոր է ապրել, այդքան բանից հետո, այսքան երիտասարդյան կորուստից հետո էլ հնարավոր է իրանց հետ հաշտվել, բոլորովին, կգան դուրս կանեն, մենք էլ կգնանք, սուսուփուս, խելոք ժողովուրդ ենք, ինչ կարանք անենք, ոչ մի բան։ Մեր ձերից ոչ մի բան չի գալիս, գերեզմանները պատրաստ են, կգնանք։ Բաղանիսցի Արևիկ Մամյանն էլ ասում է, որ եթե այդ տարածքները անցնեն թուրքերի վերահսկողության տակ, բազմաթիվ միջադեպեր է լինելու, ինչպես եղել է ժամանակին, երբ այդտեղ բնակվել են թուրքերը։ Ասում է, ու մտովի վերապրում բոլոր այն միջադեպերը, որոնք իրենց գլխով արդեն անցել է։ Ենա նրանց փոստերը ստեղծել էր Երևանը, ասենք մի 10-20 մետր հեռու էր, կրակում էին, 90 այն որ թվին էր, չեմ հիշում, իմ թևին եկավ ավտոմատի կրակոց, եկավ թևս խփեց, սաղ կարմրեց, միամիս էր չէր անցնում։ Ու թերևս անհասկանալի է կողքի ապրող մարդկանց կարծիքները, որոնք չարդարացված լավատեսական են կամ էլ պարզապես անհեթեթ։ Մի վտանգ էլ չկա, այն մերնա, ընդի փոխանակում կանեն, կդզեն, կգնա։ Այսինքն խաղաղ համակեցություն կստացվի։ Իհարկե, 5 տարի հետո էլ մի հատ բազար է բացվելու, առուտուր են կանելու են առաջվա նման, սովետի նման։ Ձեր անձնականը ասեք։ Չէ։ Հավանաբար կարճ է այս մարդու հիշողությունը, որ մոռացության է տվել թշնամու վայրագությունները, երբ ճանապարհից ադրբեջանցիները մարդկանց էին առևանգում, գլխատում, խոշտանգում, ու այս շարքը կարելի է թերևս անվերջ թվարկել։ Մանանավարոսյան, Արման Տիտանյան, Լուրերան, Գյումգումարած 3 հեռուստանգերություն։ Վերադառնանք օրվա գլխավոր թեմային։ Այսօր արդեն կեսօրից առաջ շարժման քայլերը մեկնարկել է ուղղություն վերցնելով դեպի Երևան։ Ինչպես բոլոր այս 6 օրերին Աբովյանում էլ Բագրատ արքեպիսկոպոս Կաստանյանի առաջնորդությամբ հայր մերաղոտքը բարձրացրին առաստված, ապա Թբիլիսյան Խճուղի Կոմիտասի Պողոտա, Բաղրամյան Փողոց, Մաշտոցի Պողոտա, Ամիրյան Փողոց երթուղիով շարժվեցին դեպի Մայրաքաղաքի Հանրապետության հրապարակ։ Մայրաքաղաքի տարբեր փողոցներում ու հրապարակներում մարդիկ տարերայնորեն հավաքվում են, կազմում խմբեր և շարժվում Տավուշից Երևան քայլող շարժմանը միանալու համար։ Սրբազանին ի դեպ խոստացավ մի գլխարկ էլ նվիրել Գառնիկ Դանիելյանին, նա նշեց, որ մեկ ուղերձով է այստեղ հանրային ու քաղաքական շրջանակների տարբեր գործիչներ։ Ես այսօր Ռուբեն Մխիթարյանը
Հարյանն եմ։ Մենք անելու ենք այնքան, մնալու ենք այնքան, մինչև մեր նպատակն ու պահանջները իրականացվեն։ Իսկ թե որոնք են այդ պահանջները, այսօր կլսեք դրա մասին լրագրողների հետ զրույցում կեսօրին ասել է Բագրատ Սրբազանը։ Շարժման առաջնորդը ևս մեկ անգամ հիշեցրել է, որ այսօր ժամը 16:00-ին Հանրապետության հրապարակում նախատեսված է համազգային հանրահավաք և բոլոր պահանջներն ուղղված իշխանություններին կներկայացնեն հանրահավաքում։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման իրենց աջակցությունն են հայտնել հայրաքելական եկեղեցու տարբեր թեմեր, նաև Միացյալ Երթի։ Տավուշի թեմի առաջնորդը լրագրողի հետ հարցազրույցում նշել է, որ մի քանի ԿՊԱ-ական արդեն միացել են Երթին։ Մնացած բոլորին էլ Սրբազանը կոչ է արել միանալ իրենց դարձի գալու համար առաստված և դեպի պետականություն։ Իսկ հարցին, թե լուրեր են շրջանառվում, որ պետք է սահմանազատում իրականացնել եկեղեցու և պետության միջև, Բագրատ Սրբազանն ասել է. «Այո, դա էլ անում ենք»։ Իդեպ Թբիլիսյան խճուղիում երեխաներ տեսնելով երթը սկսել են կանչել Սրբազան, անկախ Հայաստան։ Պահնանքային հուզիչ է եղել, որ Բագրատ Գալստանյանը շեղվել է ճանապարից, մոտեցել երեխաներին, օրհնել նրանց, ապա գնդակ է խաղացել նրանց հետ։ Սրբազան ինքը մոտեցավ երեխաներին, որպեսզի օրհնի այս ճանապարհահատվածը մի պահ։ Կողմանի փակվեց Սրբազան հայրը, մոտեցավ մայրից իրեն, բերելով Սրբազան, Սրբազան վարկով Ճանապարհին Երթի մասնակիցների նորանոր խմբեր են միացել ուսանողներ, ազատամարտիկներ, արվեստագետներ։ Սասունցի Դավիթ հրապարակից դեպի Հանրապետության հրապարակ են քայլել Սյունիքի, Վայոց ձորի և Արարատի մարզերից եկած մարդիկ, ինչպես նաև Էրեբունի վարչական շրջանից բողոքի շարժմանը միանալ ցանկացողները։ Այսօր առավոտյան վարչապետի նստավայր կառավարության շենքը շրջապատված է եղել ոստիկանական ուժերով։ Ոստիկանական ուժեր են կենտրոնացվել նաև ֆրանսիական հրապարակում։ Ժամը 16:00-ին մայրաքաղաքի Հանրապետության հրապարակում սկսվել է Տավուշը հանուն հայրենիքի շարժման հանրահավաքը, բազմահազար բողոքավոր հանույթի առջև ելույթ է ունեցել շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանը, որը ներկայացել է շարժման նպատակը և պահանջները։ Մեր պահանջը տարբեր է։ Ուրեմն այս կառավարությունը իրենց ղեկավարի գլխավորությամբ ձախողել են ծայրից ծայր երկրի կառավարումը։ Քանդել են ամբողջ անվտանգային համակարգը ֆիզիկական իմաստով։ Եկեղեցին առաջին օրվանից թիրախ են դարձրել։ Հարված են հասցրել մեր ինքնության կարևոր հիմնասյուներին և վերջինը դրա շարքին ցեղասպանության գաղափարի ժխտումը։ Իրական Հայաստան, պատմական Հայաստան, Արարատ, Արագած, այս կեղծ խոսույթը բերելով մեր կյանք, զրկելով մեզ մեր տեսիլքներից ու երազներից։ Երրորդ, քայքայել են կրթական համակարգը, որևէ ձևով բացի կրթության ու դաստիարակության խնդրից, այսօր մեր դպրոցներում, մեր պատանիների, երիտասարդների շարքերում առատացրել են ուղղակի թմրանյութերի առկայությունը, սերունդին զրկելով մտածելու կարողությունից, ոչ մի տեսակի վերահսկողություն չունենալով, սպառնալիք դառնալով գալիք սերունդի համար։ Եվ բոլոր ուղություններով, արտաքին հարաբերությունների մեջ, չկա մի սեղան, որտեղ Հայաստանը ասելիք ունի այսօր։ Ոչ մեկտեղ, ոչ հյուսիս, ոչ հարավ, ոչ արևմուտք, ոչ արևելք, չունի ոչ մի բան ասելիք։ Դուք ականատես վկաներն եք այդ բոլորի։ Եվ ամենակարևորը, Արցախ աշխարհը, չկա այսօր Արցախ աշխարհը, չկա մեր Արցախը այսօր։
մեր կործված հայրենիքը։ Հայրենիքը կործնում, վերջում ասում են իրական Հայաստանը պիտի տեսնենք։ Իրական Հայաստան էր Արցախը։ Իրական։ Ավելի իրական, քան կարող եք պատկերացնել։ Հայաստանի Հանրապետության սահմանները նայեք, ծայրից ծայր։ Այսօր քանի հարյուր քառակուսի կիլոմետրը նվաճված թշնամու կողմից, որը չի էլ պատրաստվում վերադարձնել կեղծ խոստումներով մեզ խաբելով։ Եվ այս բոլորի խորապատկերի վրա ես կարծում եմ սխալված չեմ լինի, ժողովուրդ ջան։ Ուրեմն ժամը 7:20-ը պակաս։ Առաջին անգամ եմ տալու իր անունը, Նիկոլ Փաշինյան։ Մենք ժամ ժամանակ ունենք հրաժարական ներկայացնելու։ Պատրաստ եմ այս մեկ ժամվա ընթացքում հանդիպելու և քննարկելու բոլոր պայմանները հեռանալու մասին։ Դուք այլևս Հայաստանի Հանրապետությունում որևէ ձևի իշխանություն չունեք։ Ես ձեր հրաժարականով կվերադարձնեք հայոց երատոնը, որը գողացել եք այս ժողովրդից։ Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, հայ, Այնուհետև ելույթներ են ունեցել հասարակության տարբեր շերտերը ներկայացնող այլ մարդիկ, քաղաքական հասարակական գործիչներ, մշակույթի ներկայացուցիչներ, ուսանողներ ու երիտասարդներ, ազատամարտիկներ։ Մեզանից խլել են մեր հավատը։ Դարեր շարունակ մեր եկեղեցին տեր է կանգնել մեր ժողովրդին։ Պետականություն չունելու պայմաններում։ Այսօր իր առաքելությունը նորից է ստանձնել եկեղեցին, ապաստուրս ընդրով։ Խոնարհում եմ ձեր առաջ, ձեր կամքի, ձեր հզորության առաջ, խլել են մեզանից մեր հոգևորը, խլել են մեզանից մեր արժանապատվությունը։ Հավատացնում եմ ձեզ խարադան իրենց է լինելու։ Հավատացեք, գալու է այդ օրը։ Մենք պարտավոր ենք սադար կանգնել հայոց ուժին։ Մենք մեր կոչումը դա է, զինվորագրվել ենք հայոց գործին։
ապա ցույց ձեր ներկայությունն այստեղ։ Ճշմարտությունը երկրի սահմաններից եկավ այստեղ հայոց մայրաքաղաք և ամբողջ հայությանը արթնացրեց։ Հավատացնում եմ ձեզ, որ այդ ճշմարտությունը պետք է լինի յուրաքանչյուրից տներու, մեր սրտերում, որտեղ մենք հավատում ենք ճշմարտությանը, հավատում ենք վաղվան։ Եվ ուրեմն, թող Հայաստանի կյանքում սկսվի արժանապատվության, ճշմարտության, հաղթանակի և իրական խաղաղության շրջանը։ Այլ թեմաների մասին. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը պայմանավորվել են ռուս զինվորների և սահմանապահների դուրսբերման շուրջ Հայաստանի մի շարք շրջաններից։ Մայիսի 9-ին լրագրողներին ասել է նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, այս մասին գրում է Regnum.ru-ն։ Պեսկովը հիշեցրել է, որ Ռուսաստանի Դաշնության զինվորներն ու սահմանապահները Հայաստանում տեղակայվել են 2020 թվականի աշնանը Հայաստանի Հանրապետության իշխանությունների նախաձեռնությամբ։ Փաշինյանն ասել է, որ ներկայում փոփոխված պայմանների պատճառով Ռուսաստանի Դաշնության զինվորականների տեղակայման անհրաժեշտություն այլևս չկա։ Ուստի նախագահ Պուտինը համաձայնել է և մեր զինվորականների սահմանապահների դուրսբերումը համաձայնեցվել է, ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղարը։ Պեսկովը հավելել է, որ Երևանի խնդրանքով ռուս սահմանապահները կմնան Թուրքիայի և Իրանի հետ Հայաստանի սահմաններում։ Շարունակում ենք թողարկումը մարզային և համայնքային լուրեր։ Ալավերդու համայնքապետարանում մայիսի 15-ին ժամը 16:00-ին կկայանա ավականու 6-րդ հերթական նիստը, որի օրակարգում ներառված են համայնքային սեփականություն հանդիսացող գույքերն աջուրդային եղանակով օտարելու թույլտվություն տալու և նրանց մեկներկային գները հաստատելու մասին։ Ալավերդի քաղաքի Թբիլիսյան խճուղի 5-2 հասցեում գտնվող մանկապարտեզի շենքը և զբաղեցրած 0.34 հեկտար մակերեսով հողամասն անհատույց օգտագործման որոշ հողամասեր ուղակի վաճառքի միջոցով կամ պարզապես օտարելու։ Ալավերդի համայնքի սեփական ություն հանդիսացող ոռոգման համակարգերը անհատույց օգտագործման իրավունքով և անժամկետ լորի ջրօգտագործողների ընկերությանը հանձնելու մասին և այլ հարցեր։ Այսօր մայիսի 9-ն է, որը նշվում է որպես հաղթանակի օր։ Կար ժամանակ, երբ հայ ժողովրդի համար մայիսի 9-ը նշվում էր որպես երատոն։ Հայրենական մեծ պատերազմում հաղթանակը Շուշիի ազատագրման և Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձը։ Հայաստանում ու Արցախում մայիսի 9-ին ծրագրվում էին մի շարք միջոցառումներ՝ հարգանքի տուրք մատուցում, ինչպես հաղթանակները կերտած ու անմահացած հայրենիների հիշատակին, այնպես էլ այն մարդկանց, ովքեր ապրում են մեր կողքին ու աջող սերնդին, քաջության ու սխրանքի դասեր տալիս։ Արդեն 4-րդ տարին է մայիսի 9-ը նշանակալի այսօրը երատոնից վերածվեց միայն հայրենական պատերազմի համար մղված հաղթանակի օրվա։ Մեր նվաճումների ու հաղթանակների մասին այսօր չի խոսվում անգամ ուղերձներում, էլ չի նշվում Շուշիի, Արցախի անունները։ Ինչևէ, հաղթական ոգով հայ ժողովուրդը այսօր էլ հիշում է իր նահատակված հայրենիներին, հարգանքի տուրք մատուցում նրանց հիշատակին։ Ինչպես Ալավերդի համայնքի բոլոր բնակավայրերում, Ալավերդի քաղաքում նույնպես այսօր հարգանքի տուրք է մատուցվել։ Հայրենական մեծ պատերազմի վետերան Միշա Սահակյանը, Ալավերդի համայնքի ղեկավար Դավիթ Ղումաշյանը, համայնքի ավականու անդամներ, ալավերդցիներ այսօր ծաղիկներ են խոնարել արցախյան պատերազմներում ընկած հայրենիների շիրիմներին։ Հաղթանակի հուշահամալիրում անցկացվել է նաև փոքրիկ միջոցառում նվիրված 2-րդ համաշխարհային պատերազմում խորհրդային ժողովուրդների տարած հաղթանակի օրվան։ Ալավերդի համայնքում ողջ մնացած միակ վետերանը Միշա Սահակյանը պարգևատրվել է պատվոգրով Հայաստանի վետերանների միության կազմակերպության կողմից։ Պատերազմի վկան իր սովորության համաձայն բանաստեղծություն է արտասանել նվիրված մայիսի 9-ին։ Պատվոգիր պարգևատրվում է Միշա Սահակյանը, վետերանական շարժմանը ակտիվ մասնակցելու և 2022 թվականին կատարած աշխատանքներում մեծ ներդրում ու ակտիվություն ցուցաբերելու համար։ Վետերանների միության նախագահ գնդապետ Եսայան, համեցեք Միշա պապ, դուք մեր պատմական պապիկն եք։ Շնորհավորում եմ նախ մեր տարած հաղթանակների համար։ Դիպոկր ոտանավոր եմ գրել,
հաստանակի կապակշտամ մեմ արտասան է։ Մեծ հաստանակի 79 ամյակին և 44 զոհերի հիշատակին։ 79 ամյա Հոբելյանին ես իմ երկտողն եմ նվիրում, անմեղ կորած մեր զոհերին և ողջերին այս օրերի։ 79 տարի է անցել, բայց ոչ ոք չի մոռացվել, չի մոռացվի մեր անցյալը, թեկուզ 100 տարի անցնի։ Բոլոր ազգերը մի մարդու նման ելան հայրենի հողի պաշտպանման, և ինչեր ասես, թիկունքն արեց, մեր մանուկ կանգնած ֆրոնտին օգնեց, քիչ, շատ քիչ ենք մնացել, հայրենականից 45-ի, բայց ինչ կարող ենք անել, երբ կարգն է այդպես աշխարհի։ Մեկ րոպե լռությամբ հիշենք բոլորին մեծ հայրենականի և արային զոհերին։ Երեխեք ջան, առողջ եղեք, մեր անցյալը մի մոռացեք, լավ սովորեք, մարդ դարձեք, մեր լավ անցորներին նմանվեք, մեծ հայրենականի և աշխատանքի վետերան Միշա Գեղամի Սահակյան։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 79-րդ այդարձի կապակցությամբ Լոռումարզ Պետարամ Ղազարյանը, Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելեշյանը, մարզային համայնքային իշխանությունների ներկայացուցիչներ, ավականու անդամներ, վետերաններ ու զինվորականներ, երկրապահ կամավորականների միության անդամներ, քաղաքացիներ այցելել են հայրենական մեծ պատերազմի հաղթանակի նվիրված հուշակոթող, հարգանքի տուրք մատուցել հաղթանակի կերտման գործում իրենց անհուրանալի ներդրումն ունեցած հայրենիների հիշատակին։ Ներկաները ծաղկեփսակներ են դրել և ծաղիկներ խոնարել անմար կրակի արչև։ Այնուհետ այցելել են Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան զբոսայգում տեղադրված անհայտ զինվորի հուշարձան, ծաղիկներ խոնարել և կրկին հարգանքի տուրք մատուցել զոհերի հիշատակին։ Եվ եղանակի մասին, Հայաստանի Հանրապետության տարածքում մայիսի 9-ին առանցի շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Մայիսի 10-ից 13-ի ցերեկն առանցի շրջաններում ինտենսիվ հնարավոր է նաև կարկուտ։ Ալավերդիում չնայած այսօր օրը տաք ու արևոտ էր վաղվանից, սակայն գրկին կդիտվի անպամացություն, ամպրոպ, տեղումների հավանականությունը մեծ է, ջերմաստիճանը կնվազի 2-4 աստիճանով։ Լոռումարզում այս գիշեր պետք է սպասել 4-8, վաղը ցերեկը 15-18, Տավուշում այս գիշեր կլինի 8-12, վաղը ցերեկն այստեղ պետք է սպասել 17-20 աստիճան տաքության։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, խաղ երեկոյան մաղթում ցտեսություն։